ճիշտ ասած համերգի առաջին մասից տպավորված չեմ այդքան, երկրորդ մասը բավականին լավ էր, իսկ ինչ վերաբերում է սենիկին, ցանկացածը կարող է լինել, քան որ հինգն էլ ուժեղ զույգեր են, եւ ինչն է հետաքրքիր, ամեն մեկը յուրովի շատ հետաքրքիր է, մեկը մեկին նման չի, ոչ մի ձևով, ոչ մի ասենք պարային ոճով նման չեն իրար. Դա շատ ողջունելի է ու բոլորն էլ յուրովի են զգում պարը։ Լավագույն համարը այսօրվա ինձ թվում է Մուրադեն Սարսան։ Շնորհակալություն։